Բարի երեկո եւ բարի գալուստ X Factor հերուստա շոու։ Այսօր քրքին երկու շաբթի, դա նշանակում է, որ մենք այսօր ամփոփելու ենք քվեարկության արդյունքները, սակայն այս անգամ 9-րդ գալա համերգին։ 4 մասնակից երկեցին, հիացրեցին, բոլորը գոհ էին, սակայն նրանցից մեկը այսօր պետք է դուրս մնա նախագծից, ով մենք իմանանք շատ շուտով։ Ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք X Factor հերուստա շոուն, ովքեր հենց նոր միացան մեզ, X Factor հերուստա շոուն է շանթի եթերում, ծափարենք եւս մեկ անգամ։ Սակայն ոչ քվեարկության ամփոփման անցնելը, ես ուզում եմ այժմ բեմ հրավիրել Ռայսա Ավանեսյանին, ջեմ ծափարություններով դիմավորում եք նրան։ Ռայսա Ավանեսյանն էր երգում ձեզ համար, ծափարենք ավելի ջեմ։ X Factor հերուստա շոուն է շանթի եթերում, այսօր երկու շաբթի է, մենք ամփոփում ենք 9-րդ գալա համերգի արդյունքները, 4 մասնակից երգեցին երկուական ստեղծագործություն, և այսօր մենք պետք է որոշենք, թե ով է նրանցից ամենաքիչ ձայները հավաքել, բայց մինչ այդ եկեք վերհիշենք բոլոր կատարումները։ Կատարումը շատ լավն էր, շատ ազդեցիկ էր, ամեն ինչ համահունչ մտածած էր,
ինձ շատ դուր եկավ։ Իրոք հուզիչ էր ու շատ տպավորիչ ու շատ սիրուն էր ապրես։ Ես շնորհավորում եմ քեզ, որտեվ իսկապես ազդեցիք էր ելույթդ։ Երի մասը, կուպլետների մասը սկզբից ինձ թվում էր, թե եթե տենց է սկսել, որտեղ մի քիչ ցուլ սկսեց իր ուրմն կարողա չաճի, բայց երբ որ հասան կուպլետներին, զգացի, որ չէ, լավ էլ քեզ կոմֆորտն է զգում երգի մեջ ու նորմալ կարողացար փոխանցես ապրես։ Թանուր արմամբ լավ համար էր, շնորհավորում եմ։ Ամեն ինչով իմ համար արտակարգ կատարում էր ապրես։ Երկի ճանապարհորդությունը ես նոր տեսա, ասենց ուղիղ Կոմիտասից վրեժ, վրեժից մեզ ու ոչ մի կորուստ արանքում։ Ոնց որ թե դու սահքյանք անցկացրել ես դաշտում ու այդ ամեն ինչը դու անցել ես այդ ճանապարհը, դու այդպես էր երգում։ Դա նշանակում է, որ քո մեջ իսկական հայ է նստած և շնորհակալություն քեզ այս կատարման համար, ապրես։ Նահավոր վիբրացիան, որը դու միշտ ամենտեղ դնում ես, չկար։ Ինքը հիմա լսեց իր երգը ու լսեց, թե ինչքան լավ ես դու կատարում, ինձ թվում է ինքը շատ լավ է իրան զգում, դրա համար էլ Երանի, ապրես։ Շնորհակալություն, որ աշխատում ես իմ երգերի վրա, իսկապես շատ ես աշխատում, ապրես։ Սոնահայար, սոնահայար, սոնահասիրուն, սոնահայար։ Ինձ իսկապես դուր եկավ, մենք պայմանավորվել ենք, որ թերացումների մասին չենք խոսելու, որովհետև ոչ Վազգենն է երգիչ, ոչ Դավիթն է երգիչ։ Շատ պոզիտիվ համար է, շատ, շատ լավ մտածված ամեն ինչը։ Քանի որ ամեն մեկս մեր ձևով պետք է պահենք այս երգը ու Կոմիտասի երգերը, սա ձեր ձևն էր այդ պահելու ու շատ լավ էլ ձևեր, ապրոք, շնորհավորում։ From one day to the next I can hear my mole. No, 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 no. Շատ շնորհակալ եմ, որ իմ սիրած երգը այսօր դուք մատուցեցիք, ոնց որ դուք սիրեիք այդ երգը, շատ դուրս եկավ, տղեկ, ապրեք։ Չափազանց ճիշտ էր ձեզ համար այս երգը ընտրել է, և դուք շատ ներդաշնակ էիք այս երգի մեջ։ Համերգից համերգ, ես զգում եմ, որ այդ պրոֆեսիոնալիզմը մտնում է ոչ միայն Բագրատի մեջ, նաև Վազգենի և Դավիթի մեջ։ Շատ հուզված ես այսօր, չի սազում քեզ սենց հուզված լինես, շատ լավ, շատ գեղեցիկ կատարում էր։ Ապրեք երկուսդ էլ, ապրեն երաժիշները, ոչ մի տխրելու առիթ չունես, ապրես։ Այսօր ինքը ավելի բարդ բան փորձեց, ես համարում եմ, որ ինքը անցավ այդ բարդ բանի միջով, շատ բան սովորեց, ինքը մենակ այս մի երգի շնորհիվ արդեն, դրա համար շնորհավորում եմ, դրա համար մենակ արդեն դու իմ համար եւս մեկ այլ առաջ գնացիր, ինչը ամենակարևորն է մեր աշխատանքի մեջ։ Այս են երգերից էր, որտեղ իմ կարծիքով շատ բան ցույց տալու չկար, բայց դու ինքան բան արեցիր, ինքան բան ցույց տվեցիր, ինքան էներգետիկա ուղարկեցիր բեմից, իսկապես ես չէի սպասում, որ այս երգով կարելի է այդքան բան հաղորդել հանդիսատեսին։ Գարի, գարի ստեն։ Ես ստացա այնքան էմոցիա ու բավականություն սրբուկի ելույթից ու այս երգից, ինչքան սրբուկ համոզված եմ ստացել էր նոր, երբ որ ես ու դու ենք նվագում երգում ու ինքը այդքան խոսում էր դրա մասին։ Ոչ պակաս, ապրես, եթե դու ունեիր նպատակ տենց էմոցիա փոխանցելու, դու այդ նպատակից ստացար, ապրես։ Վերիշեցին կատարումները սիրելի հեռուստադիտող և այժմ ես ուզում եմ ողջունել մեր ժյուրի անդամներին, ողջույն։ Ինչպես եք, լավ եք։ Իգոր Գլումով, անցյալ անգամ դու կրկին այստեղ չէիր, բայց ասեմ, որ ես նույնիսկ տղաներին ասացի, որ քո բացակայության ժամանակ մասնակիցները ավելի լավ են կատարում երգերը բոլոր։ Ես պատրաստ եմ ինչ-որ բացակայել։ Գալա համերգների օրին։
Շատ լավ։ Չէ, իրոք փայլուն շատ հանդես եկան նրանք եւ մի հարց, որտեղ էր Եգոր Գլումովը։ Գնացել էի սկզբից Թիվլիս, այնտեղից Մինսկ, Մինսկում գովազդային փառատոն էր, միջազգային Բելի Կվադրատ, որտեղ որ ռադիովանը ունեցավ 3 մրցանակ, երրորդ տեղ, երկրորդ տեղ եւ առաջին տեղ։ Բրավո։ Բայց այդ ո՞նց եղավ։ Տարբեր աշխատանքներ։ Հա, տարբեր աշխատանքներ։ Նույն նոմինացիան չէր։ Չէ, սոցիալական գովազդում երրորդ տեղ, երկրորդ տեղ ոչ արտադրական տավարի արտադրանք ապրանքներ, ոչ արտադրական ապրանքներ նոմինացիաներ, երրորդներ, առաջին տեղն էլ ուրեմն իմիջային գովազդ։ Տիֆոզի գովազդը առաջին տեղ գրած։ Մինսկից գնացի Մոսկվա, Մոսկվայում ես եւ իմ կոլեգաները վարում էինք Արմենիա մրցանակա բաշխությունը, եւ ուզում եմ շնորհավորեմ Գարիկին եւ Արամին եւ վիտամին ակում բոլոր տղաներին, քանի որ դուք դարձաք տարվա հումորիստներ։ Եվ ուզում եմ նաեւ շնորհավորեմ Իվետ Ամոկուչյանին, որը դարձավ տարվա հայտնություն, նորից շատ ուրախացանք։ Եվ ընդհանրապես այդ պրոյեկտը ապացուցեց, որ կարա լինի Հայաստանից դուրս ինչ-որ բան, որտեղ որ ոչ միայն մեկ կամ երկու ալիքի պատվերն են կատարվում, այլ նաև նայեցին մի քիչ ավելի լայն այդ ամենին, եւ շանթից երկու product, փաստորեն վիտամին ակումբը եւ Իվետան, որը որ սուպերստարս էր, ստացան մրցանակներ։ Շնորհավորում բոլորին։ Ես էլ եմ միանում շնորհակալություն, շնորհակալություն։ Եվ այսօր այն օրն է, երբ որ ձեզանից մեկը պետք է վերջնական պարտվի, քանի որ մնացել են մեկական մասնակիցներ։ Ձեզ մոտ ի՞նչ է կարծում, ով է այսօր պարտվելու։ Սկսենք Գիսանե Պարյանից։ Պես ով է դենս մտածում, էլի սենց։ Մի քանի տոկոսով։ Ճիշտն ասած, անկանխատեսելի են արդյունքները ինձ համար, բայց իմ կարծիքով 4 մասնակցից 2-ը ի ավելի ուժեղ են, 2-ը մի փոքր ավելի թույլ է։ Ովքեր եթե կար։ Թույլերն են Գիգաբիտը եւ Արծրունը, ուժեղներն են Վրեժն ու Սրփուհին, իմ կարծիքով։ Շատ լավ, շնորհակալություն, Գարիկ։ Ո՞վ է այսօր վերջնականապես պարտվել, օրինակ դու պարտվելու ես այսօր։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Լավ։ Նայրա։ Համենայն դեպս ես չեմ կարող ասեմ, որ կան թույլ, կան ուժեղ մասնակիցներ, ինձ թվում է հիմա իրանք կանգնած են գրեթե մի գծի վրա, բայց կոնկրետ ես ու իմ մասնակից ինձ թվում է, որ մենք պատրաստ ենք պատվով դուրս գանք։ Շատ լավ, շատ լավ։ Բայց ես ուզում եմ անպայման ասեմ, որ չգիտեմ, ով ոնց, ես գիտեմ, որ ժուրին հիմա ոչ մի բան չի որոշում, համենայն դեպս Սրբուկի դուրս գալը, չգիտեմ, մենք պետք է ամեն ինչ անենք, որ չթողնենք, որ դա հանկարծ լինի։ Գոր։ Ցավոք սրտի մենք էլ ոչինչ չենք կարող անել, թույլ տալու կամ չթույլ տալու, ցույց կարանք անենք։ Եթե Սրբուկը դուրս գա, կարանք մեջ կողմ նստենք։ Կարանք, չէ, կարանք էլ չգանք, հանրապես։ Մեջ կողմ նստենք, սեղանի վրա։ Օրինակ կոֆեա դուլ կան։ Այո, կոֆեա դուլ կարող կանենք, այո, չգիտեմ։ Ես ուզում եմ ասեմ, որ ես համերգը դիտել եմ հերոստատեսային տարբերակով։ Ինձ առաջի մասում, Կոմիտասի մասում շատ դուր եկա Վրեժը, իր կատարումը։ Լսեցի Վրեժի իսկական ձայնը, առանց ինչ-որ իմ համար անհասկանալի բաների, եւ շատ անկեղծ էր Վրեժը, եւ ինձ թվում է, որ առաջին անգամ պրոյեկտում նա այնքան տպավորված էր երգով, որ վերջում անգամ չհասկացա, որ երգը ավարտվել էր։ Այդքան ապրեց այդ երգով առաջին անգամ։ Ապրի Վրեժը, ապրի Գիսանեն։ Ինձ շատ դուր եկավ նաև Գեգաբիտի կատարումը Սոնայարի, որտեղ օրիգինալ է։ Սրփուկից ավելի շատ սպասումներ ունեի, Կոմիտասի կոնկրետ կատարման պահով, ինձ թվում էր, որ Սրփուկն է կտրակացնի դլեի ամանով, բայց ինչ-ինչ պատճառներով, չնայած օրինակ ես իմ համար հասկացա մի բան, որ երևի թե տարիքային խնդիր կար, որովհետև երևի այդ երգը պետք է ավելի հասուն տարիքում։ Միգուցե։ Այո։ Եվ միգուցե դա ավելի լավ է, որովհետև ինձ թվում է, որ երիտասարդները պետք է ավելի պոզիտիվ երաժշտություն երգեն, և ընդհանրապես մեր կյանքը ավելի լավ կներ, որ լիներ ավելի պոզիտիվ և
Այդպիսի շեդևրներ չծնվեն։ Ես շատ կուզենայի, որ Կոմիտասի շատ-շատ երկերը չունենայինք մենք եւ մեր պատմությունը ավելի լավ լիներ, քանց որ մենք ունենք ու դա եղել է։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Ինչ կարում եմ, ինչ վերաբերում Արցունի կատարման, մաքուր է ամեն ինչ, ոնց որ թե, բայց հոգու խնդիր կար, այսինքն ինքը չապրեց այդ գործով, որը որ պետք է նաև ապրեր, որտեվ տել կար ինչ որ էմոցիաներ, որը որ Արցունը ինձ թվում է չկարողացավ ցույց տալ։ Այլ լսելով քեզ ես հասկանում եմ, որ հերոստացույցով փաստորեն փոխանցում են էմոցիաները, մարդիկ կարողանում են ճիշտ դատել եւ ճիշտ քվեարկել։ Ես իմ համար ամենան դեպս հա, ես հասկանում եմ հերոստատեսային վերսիայով ինչ որ բաներ ստանում։ Ինչ վերաբերում է երկրորդ մասից, դուրս եկավ շատ սրբուկի կատարումը, շնորհավորում եմ Գարիկին, հոյակապ երկ, հոյակապ կատարում։ Զարմացած էի եւ ապշած էի Գեգաբիտի կատարումից, որովհետեւ միշտ վերջին վարկյանը, այսինքն միշտ իմ գնալուց երկու ժամ առաջ մենք այդտեղ փորձ ենք անում ու այնքան խնդիրներ կար, որ ես ընդհանրապես ոչ թե մտածում եմ, որ վատ կերքի, մտածում եմ, թե երկինք թե չենք երկի այդ երգը։ Բագրատը շատ լավ երգեց, Դավիթը մտավ մի պահ, վերջի սաունդչեքի ժամանակ էր այդ պահը ծնվել հիփ-հոփի կտորը, եւ Վազգենը շատ լավ պահեց բիտերը, նշվում է, որ շատ հաջողված կատարում էր, եթե ոչ ամենալավը երկրորդ մասին։ Արցունի Բոնջովի վերսիան ինձ դուր չեկավ, Բոնջովի վերսիան ավելի շատ է դուրս գալիս, եւ վրեժի կատարումը Կոմիտասից հետո իհարկե ոնց որ երկինք ու համեմատելու չէ։ Այո, անհամեմատելու չէ։ Շատ-շատ շնորհակալություն, շատ-շատ շնորհակալություն է ժյուրի անդամներին, ելի հերոստատիտով 9-րդ գալա ամերգը այսօր մենք ամփոփում ենք, իմանանք թե ով է դուրս մնացել, ով է դուրս մնալու այսօր նախագծից, բայց մինչ այդ Գովազ Շանթի եթերում։ X-Factor հեռուստաշոուն շարունակում է Շանթի եթերում, այսօր մենք ամփոփում ենք 9-րդ գալա համերգի արդյունքները եւ եկել է ժամանակը, որպեսզի ես բեմ հրավիրեմ մեր մասնակիցներին եւ խմբի ղեկավարներին։ Եվ այսպես։ Տղաների խումբ Արցունք Անգեզյան եւ խմբի ղեկավար Նաիրա Գյուրջինյան։ Խմբեր Գիգաբիտ, խմբի ղեկավար Իգոր Գրիգորյանը։ Սանհիկից բարձր Վրեժ Կիրակոսյան, խմբի ղեկավար Գիսանե Պալյան։ Աղջիկների խումբ Սրբուհի Սարգսյան, խմբի ղեկավար Գարիկ Պատոյան։ Ողջույն սիրելի մասնակիցներ, ժյուրի անդամների հետ արդեն ես բարևել եմ, զրուցել ենք իրար հետ։ Հուսով եմ դուք լսում եք, թե ինչի մասին ենք մենք խոսում, ում կատարումից ենք գո, ում կատարումից ենք դժգո, ժյուրի անդամները։ Եվ այսօր ձեզանից մեկը պետք է լքի նախագիծը։ Ո՞վ է այդ մասնակիցը։ Ո՞վ է այն մասնակիցը, որը այլևս չի բերելու բանբաներկա իր ժյուրի անդամին։ Ո՞վ է այն մասնակիցը, որ դու զգալուց հետո բոլորը ասելու են՝ մեկա կյանք դու ամենալավն էիր։ Մենք իմանանք այսօր, սիրելի հեռուստադիտող, շատ շուտով։ Բայց մինչ այդ մենք պետք է իմանանք, ովքեր մնացել նախագծում։ 4 մասնակից, եւ նրանցից մեկը այսօր դուրս է գալու։ 3-ը ուրախանալու են։ Ովքեր։ Տեսնենք։ Եվ այսպես առաջին մասնակիցը, որ կանցնի 10-րդ գալա համերգ, բոլոր նրան ճանաչում են, ովքեր դիտում են X-Factor։ Վրեժ Կիրակոսյան։
Մնաց 3 մասնակից։ Մեկին էլ այժմ կասենք, բարի գալուստ։ Ես ուզում եմ դիմել ձեզ և հեռուստադիտողներին, որ հերթականությունը, որով որ մենք դուրս ենք բերում մասնակիցներին, ընդհանրապես կապ չունի քվեարկության հետ, այսինքն ամենաբարձրը վրեժն էր, հետո, չէ, մենք գիտենք, ով է դուրս մնացել, և տենց խարխուր, սենց, լավ, անցնենք առաջ. Բան չմնաց եզրափակչին, այո, եզրափակիչ փուլին բան չմնաց, հիշում եք ոնց էիք սկսում, ջահել, ջահել, եկակ, երկել չգիտեիք, մի երկեիք սովորել եկել էիք, հիմա արդեն պրոֆեսիոնալներ են կանգնած բեմի վրա, ազգը նայում ա, սիրում ա նրանց, քվեարկում ա նրանց համար, բայց ինչ-որ մեկի համար քիչ ա քվեարկել, ում։ Եվ հաջորդ մասնակիցը, որին ես ուզում եմ տոմս տալ 10-րդ գալա համերգ, դա Սրբուհի Սարգսյանն է։ Սուր ասմեր մնացինք մերոնցով։ Գիգաբիտ թե Արծրուն Խանգելդյան։ Դա է խնդիրը։ Ինչ-որ մեկին քիչ են քվեարկել։ Պատճառները կարող են լինել տարբեր։ Չէ հավանեցին ելույթը։ Ժամանակ չունեին քվեարկելու։ Ստանոտները քիչ են, ստեղ չեին խառնեին, հաղորդագրությունը թանգը, մի խոսքով շատ-շատ տարբերակներ կան, բայց եվ թե առաջինը, որ դուր չեկավ կատարում երևի։ Դժվար թե, ասում է Նայրը Գյուրջինյանը, դե ուրեմն ստեղ չեին ծանոտները։ Եվ այսպես, նախագծում մնում է և նախագիցը լքում է, ով, և այսպես, նախագծում է մնում և 10-րդ գալա համերգի ժամանակ հնարավորություն կունենա ելույթ ունենալու, ուսով եմ լավ, ինչպես անցյալ անգամ, Գիգաբիտը! Դուք սպասում եք, որ այսօր սենց է լինելու։ Դե գիտես, մնաց ընդամենը 4 մասնակից, ճիշտ ասած ես ինքս կոնկրետ Սրբուհու համար ձայն եմ տվել, ու ես արդեն ասացի, որ մենք պատրաստ ենք դուրս գալու, կարևորը, որ ամենավերջը լինի շատ ճիշտ որոշում, մեր հեռուստադիտողը ճիշտ կողմնորոշվի ու ճիշտ որոշի։ Դե չէ, մենք պատրաստ ենք, ինձ թվում ա, որ Արծրունը շատ հետաքրքիր ու շատ լավ ճանապարհ անցել X-ֆակտորում։ Եվ
ոչ մի բանի համար, բոլորովին ոչ մի բանի համար, ես չեմ փոշմանում, որ ընտրել եմ Արծրունին, և դուք ինքդ հիշում եք ոնց եղավ այդ ընտրությունը, և իմ համար ճիշտ ասած երևի մի քիչ անսպասելի էր, որ մենք այսքան երկար կմնանք պրոյեկտում, շատ ուրախ եմ, որ աշխատել եմ Արծրունի հետ, որտեվ բոլոր իր մարդկային հատկանիշներով ինքը մենք շատ համահունչ էինք աշխատում, և ես համոզված եմ, որ մենք կմնանք շատ լավ ընկերներ, ես միշտ կլինեմ համենայն դեպս Արծրունի կողքը, յուրաքանչյուր հարցով ինքը կարող է հանգիստ դիմել, ու հանգիստ ես գիտեմ, որ ես միշտ իր համար համ ժամանակ ունեմ, համ տրամադրություն ունեմ, համ ամեն ինչը, և ինչ վերաբերվում էր էմոցիոնալ մի փոքր թույլ երկելու համար, դրա համար պատճառներ կային, երևի, որովհետև ինչքան էլ ես փորձեցի իրան տրամադրեմ, միգուցե այդքան չստացվեց, ինչքան որ ինձ պետք էր, որ ստացվեր. Ես շատ ուրախ եմ, ես շատ շնորհակալ եմ իմ կոլեգաներին, և այսքանը։ Եվ ծափահարում եք Նաիրա Գյուրջինյանին, շնորհակալություն, դուք հիանալի խմբի ղեկավար եք, բոլորը համաձայն են ինձ հետ։ Շնորհակալություն, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, ես մի քիչ զրուցեմ Արծրունի հետ։ Արծրուն, երկու բառով դու էլ էիր սպասում այսօրվան, որ սենց է լինելու, այսինքն երբ որ հայտնվեցինք հնգյակի մեջ, արդեն ես ամեն համերգը սպասում էի, որովհետև երբ որ քիչ ես լինում, սրանցից մտածում ես, այդ քչից մեկը, որ դուրս է գալի, այդ արդեն տոկոսները շատ է, էլի։ Բայց կան մարդիկ, որ դու վստահ ես, որ մնալու են նախագծում այսօր, իսկ դու Սրփուին։ Ես Սրփուն հաղթող եմ տեսնում, նախագծի հաղթող եմ տեսնում, ես իրեն դա վաղուց եմ ասել, կարծում եմ երևի տենց էլ կլինի։ Արծուն ջան, դու շատ լավ ուղի ես անցել, մենք տեսանյութ ենք հավաքել, բավականին հետաքրքիր, խնդրում եմ դիտիր, քեզ է նվիրված, գնացինք։ Արծրուն Խանգելդյան, Արծրուն Խանգելդյան, հայկական Պոլանկայի վերսիան։ Շնորհակալություն։ Լավ, այո։ Երկու այո։ Այո։ Ձգտիր։ Շնորհակալ եմ։ It's my life and it's now or never. Ավելի ճիշտ կլինի, որ ես աշխատեմ օպտիմիստի հետ, որ արդեն որ երրորդ պրոյեկտն է, մեզ չի դավաճանում, Արծրուն, դու շարունակում ես պրոյեկտը։Ես գիտեմ մեկա կապ չունի, կարող ատաս անգամ էլ անցնես, այդ ցավը պարտադիր կմնի, ու դա պետք է ապրես նորից ու նորից, բայց ես անգամ ես չեմ թողնի, որ դու այդ ցավը ապրես։ Որ շատ աշխատում ես քեզ վրա, շոուներ եմ համարում ստացված։ Դու միևնույն է պայքարում ես, և ուզում ես ինչ-որ բանին հասնես նաև
երգեցողության մեջ։ Շատ լավ զգում է իր այդ երգը։ Լավագույն տնտեսագետն է երգիչների մեջ։ Լիովին համապատասխանում էր քեզ երգը։ Կարևորը արդյունքն է, ընթացքը փորձա ու դպրոցա ձեր համար արդյունքը շատ լավ էր ապրես։ Ես զգում եմ այդ աչքը քո բեմական։ Ես մի բան հասկացա, որ արդյունքը կարար Եվրոտեսիլ հաղթեր։ Հերցրուն Խնգելդիա։ Դելի հերուստատիտով այսօր լքեց նախագիծը Արտյոմ Խանգեզյանը, ես ուզում եմ ասել Արտյոմին, որ Արտյոմ դու իրոք հիանալի ճանապարհ ես անցել, սիրելի հերուստատիտով եւ հանդիսատես, եթե դուք չեք հիշում, ես հիշացնեմ, որ նա դեռ հայ սուպերստար նախագծից պայքարում էր, որպեսզի հասներ հաղթանակին եւ այսօր նա X Factor հերուստաշոյում կիսաեզրափակիչում հայտնվեց եւ դուրս մնաց նախագծից, ծափարենք նրան։ Բրավո։ Իսկ ես ասեմ, որ Անելիկ Բանկը քեզ ծամադրում է MasterCard Gold Chip-ային քարտը, որը գործում է աշխարի բոլոր երկրներում, ես սպասարկում եմ բացարձակապես անվճար։ Սա քեզ նվեր Անելիկ Բանկի կողմից, եկ ես քեզ մի հատ ձեռքով այսենց փաթաթվեմ, ապրես, ես քեզ շատ սիրում եմ, դու շատ լավն ես գնել։ Ինձ թվում է, որ դու պետք է այժմ երգես, որպեսզի քո երկրպագուները, ովքեր այսքան սիրել են, այսքան ժամանակ քեզ հաղորդակցություններ են ուղարկել, եւ իհարկե Նայրա Գյուրջինյանի համար պետք է մի հատ լավ երգ կատարես։ Այո, կերկեմ։ Պատրաստ ես։ Իհարկե։ Գնացինք։ Արտյոմ Խանգելդյան, ձեզ համար վերջին անգամ։ Արտյոմ Խանգելդյան։
Շնորհակալ եմ։ Արտյոմ Խանգելդյան, Արտյոմ Խանգելդյան։ Սիրելի հերոստատիտող, այսօր ցավոք սրտի Արտյոմը լքում է նախագիծը, բայց այսպեսին են մեր խաղի կանոնները, ոչինչ, շոուն դեր շարունակվում է, իսկ 17 գալամերգը դուք արդեն վայելեք մայիս ամսին։ Այսօր այսքանը, մնացեք բարյավ, հաջողություն։